Անոն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ուրեմն քիչ առաջ, երբ որ մենք մեր այսօրվան շարականներն էինք երկում, կրափար է եւ հավանաբար շատերս չեն հասկանում բացադրությունը այս աստվածաբանական խոսքերին, այս նախատասություններին, որ մեր եկեղեցվո հայրերը վերցրած են աստվածաշունչից, ավետարանից եւ զայն վերածել են ուղագի գյանքի խոսքի, գենթանի խոսքի։ Եվ երբ երկում էինք այս երկերը, անշուշտ եմ մտածում էի, ես ինչի մասին այսօր ձեզ հետ խոսեմ, եւ մի շարականներից մեկը ընդրեցի, որ գազմված է երեք բարից. ճանապարհ, ճշմարտություն եւ կյանք։ Եվ անշուշտ ասում է, ով Քրիստոս, որդու ճանապարհն ես, որդու ճշմարտությունն ես, եւ դու որ կյանքն ես, մեզ առաջնորդիր, որ մեզ մեր այս կյանքի ընթացքը քեզանով ընթանանք։ Ուրեմն ճանապարհ, ճշմարտություն եւ կյանք։ Այս երեք բարերը յուրաքանչյուր մեկ քրիստոնյա բարդավոր է շատ լավ իմանալ այստեղ իր մտքում եւ լավ իրագործել իր սրդում եւ իր կյանքում։ Տարերի ընթացքին, ինչպես գիտեք, հավանաբար լսած կլինեք, որ Ադամ եւ Եվան մեղանչեցին եւ նրանք թրախտից վտարվեցին եւ այլն, եւ Աստված ուզեց մարդը մի անգամ եւս վերադարձնի այն էության, որով ինք Աստված նրան ստեղծել էր։ Մի գարջ ասեմ, մարդըս, որ ստեղծվեցավ առաջին օրվանից, ավետարանը Սուրբ Գիրքը ասում է, որ մարդը ստեղծվեցավ Աստուծո պատկերով եւ Աստուծո նմանությամբ։ Եվ ամենակարևոր հատկանիշը, որ մենք որպես մարդ արարածներ ստացել ենք Աստուծո պատկերից, նախ եւ առաջինը հավիտենականությունն է։ Այսինքն Աստված հավիտենական է եւ մարդը ստեղծեց հավիտենական։ Իրան չստեղծեց, որ ինքը 100 կամ 50 կամ 70 տարի հետո մահանա, մարդը պիտի ապրեր հավիտյան, բայց մեղքի պատճառով մարդը ստացավ բադիժը, որ էր մահը, եւ նրա համար մարդիկ սկսան մարմնապես մեռնել։ Բայց Աստված Սուրբ Գիրքը ասում է, որ այնքան սիրեց մարդը, որ չուզեց մարդը մնա իր մեղքի մեջ եւ մնա մահվան մեջ։ Նրա համար, իրան համար ինչ պատրաստեց, ինչ ասեցինք, ճանապարհ, առաջին գետը ճանապարհն է։ Պատրաստեց նրա համար մի ճանապարհ, որ մարդը այս ճանապարհի մեջից ընտանալով ինքը ճշմարտությունը պիտի իմանա, եւ ճշմարտությունը իմանալուց հետո ուր պիտի գնա մեր երրորդ գետը, դեպի կյանք։ Այն կյանքը, որ Աստված տվել էր, որ հավիտենական էր, այ ճանապարհով մարդը պիտի գտնի հավիտենական կյանք։ Պատմության ընթացքին, Մովսես Մարգարեից սկսած, Աստված զանազան ճանապարհներ ցույց տվեց մարդկանց։ Այդ ճանապարհները ցույց տվեց Մովսեսի միջոցով, Մովսեսից հետո ցույց տվեց իր մարգարեների միջոցով, որբեսի մարդիկը պատրաստի գտնելու համար քոնե ճանապարհի սկիզբը, մինչև որքար այն ճշմարիտ ճանապարհը, որուն մարդկությունը ականատես պիտի լիներ։ Բայց մարդիկ մոլորվեցին։ Մարդիկ մի քանի օր քայլում էին այդ ճանապարհից, Մովսեսի հետևից, հետո երբ որ անոթում էին, կամ երբ որ մեղքը նրանց դեմ գալիս էր, ոնց որ բարի եւ չարի ձարի գիտության այդ մեղքը, որ Ադամ եւ Եվայի առջև հայտնվեց, մարդիկ մոլորվում էին, բայց Աստված էլի հրաշքներով, Մովսեսի միջոցով, մարդկանց էլի բերում էր դեպի ճանապարհ։ Բայց մարդկությունը, որովհետև իր
բնությամբ արդեն մեղքը մտել էր իր մեջ, ինչքան որ Աստված փորձում էր մարդուն առաջնորդի մի ճանապարից, մարդը մոլորվում էր։ Եվ ճանապարները դարբեր տեսակի ճանապարներ էին, բայց ի վերջո դանում էին մի ճանապարի, որ ինչն է մոր երկրորդ կետը, ասեցինք ճանապար, հետևում եք և բահում եք, ճանապար, ճշմարտություն, եւ ուրեմն դանում էր դեպի ճշմարտություն, բայց մարդը էլի չէր կարողանում այդ ճշմարտությունը տեսնել։ Աստված այն ժամանակներում, սկզբնական ժամանակներում, ինքը հայտնվում էր որոշ մարդկանց, չէր հայտնվում ամեն մարդու, հայտնվում էր իրա մարգարեներին, հայտնվում էր իրա սիրելիներին, հայտնվում էր գրագի ընդմեջից, հայտնվում էր ամբի ընդմեջից, որ սույնի նման իջնում էր աշխարհ և խոսում էր Մովսեսի հետ և այլ գերբով և այլ հայտնություններով, և մարդիկ, բոլոր մարդիկ չէին կարողանում տեսնել Աստված։ Ինչու? Որովհետև առաջին օրվանից էլ ասել է Սուրբ Գիրքը, որ չկա մարդ, որ տեսնի Աստված և կարողանա ապրել։ Ինչու? Որովհետև Աստված հուր է, Աստված նույնիսկ պատմում է Սուրբ Գիրքը, որ երկնքի մեջ հրեշտակներ կան սերովպեների և քերովպեների, այդ խումբերը, որոնք սպասարգում են Աստծո ներկայության, ասում է, երբ որ Աստծո առջև են գալիս, իրենք իրենց վեց դևերով ծածկում են իրենց երեսները, որովհետև չեն կարողանում Աստծո տեսնել, որովհետև Աստված անմերցենալի լույս է։ Այսպեսով տարերի ընթացքին Աստված զանազան ճանապարհներ ցույց տվեց, որպեսզի մարդիկ հասնեն ուր, հասնեն ճշմարտության։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, ժամանակների լրումին Աստված ուզեց իջնել մարդկանց մեջ, ապրի մարդկանց մեջ որպես մարդ, և մարդիկ դեսան Աստված մարմինով։ Այսինքն, երբ որ Քրիստոս մարտացավ, մարդ եղավ, մենք կարողացանք Աստված տեսնել Քրիստոսի մեջ։ Եվ այդ խոսքը ինքը Քրիստոսը հայտնեց, ասեց, որ, և այստեղից է գալիս այսօրվա մեր շարականը, ասեց, ես եմ ճշմարտությունը, ես եմ ճանապարհը, և ես եմ կյանքը։ Մարդիկ բարդին ճանաչել ինձ և ընդունել ինձ որպես ճանապարհ դեպի հավիտենականություն դանով, մարդիկ բարդին ինձ ճանաչել որպես կյանք և այդ կյանքը ապրեն իրենց մեջ, և մարդիկ այս ձևով կկարողանան հավիտենականության գնալ։ Եվ սա այդ ճանապարհն էր, որ մարդկությունը հազարավոր դարիներ պատրաստվում էր, որպեսի հասնի այս ճշմարտության, այս ճանապարհին և ունենան այս հավիտենական կյանք։ Ճշմարտություն և ճամփա, սիրելիներ, ճանապարհ, սրանք մի երկու բաներ են, որ մարդկությունը միշտ պնդրում է, միշտ։ Ամեն մեկս իր կյանքի ընթացքում, ինչ որ ապագայի նկատմամբ, ինքը մի ճանապարհ է մանկալիս։ Մեր ընտանեկան հարգերեն ներս, մեր առօրյայի կյանքի մեջ, մենք միշտ ծրագրեր ունենք, այդ ծրագրերը ընդհանրապես պատկանում են մեր մարմնական և մեր նյութական էության բարելավման համար։ Ձեզանից ովքեր ծրագրեր չունեն, ձեզանից ովքեր ճանապարհներ չեն մշակել, ամեն մարդ, ես որ մտածում է, եթե ամուրի է, երիտասարդ կամ աղջիկ, մտածում է, իմ ճանապարհը մի ճանապարհ է, ես պետք է ամուսնանամ, ընտանիք կազմեմ և այլը։ Ամուսնացած զույգերն էլ ունեն մի ճանապարհ, ասում են, որ պետք է երեխաներ ունենանք, և պետք է մեր երեխաների ապական շտկենք, և պետք է մեր երեխաների համար լավագույնը անենք։
Եվ մեր երեխաները, երբ որ գալիս են իրենց հերթին, նաև իրենք մտածում եւ ասում են, այո, մեր ծնողները մի ճանապար գտրեցին, որբեսի մենք աշխարհ կան, որբեսի մենք իրենց դված բարիկները վայելենք, հիմա էլ մեր ժամանակն է, որ մենք մտածենք մեր ծնողների մասին, թե պետք է սուր ցեզ ասեմ, շատ երեխաներ չեն մտածում իրենց ծնողների մասին, բայց խոսքը ընդհանուր արմամբ է, եւ խոսքը մեր հայրենիքի մեջ ապրող ժողովրդի մասին է, սպիրկի մեջ ապրող ժողովրդի մասին է, եւ այդ երեխաները ներողություն սկսում են ճանապարհներ որտեգրել իրենց ծնողները հաջեցնելու մի կողմից, Եվ մյուս կողմից նաև իրենց աբական շարունակելու այնպես ինչպես որ մենք ծնողներս այդ ճարաբարի մեջից ընթացանք եւ լավագույնս արեցինք իրենց համար։ Բայց այս ճանապարհների վերջը ուր է։ Եթե մենք մի բահ մտածենք մեր գծած ճանապարհների մասին եւ եթե մենք մի բահ առանցնանանք մեր անցին հետ։ Եվ մտածենք, թե այս ծրագրերը, որ ծրագրում ենք, այս միջոցները, որ օգտագործում ենք, այս բարի ցանկությունները, որ ունենք աբակայի նկատմամբ, այս ճանապարհը, որ մենք գծել ենք, որ կարծում ենք, թե լիքն է սենց գարմիր կորքերով, ծաղիկներով, վարդերով, եթե մի բահ մենք մտածենք, Բիդեսնենք, որ այս ճանապարհը կարող է եւ մենք մի մետր անգոմ էլ չկարողանք գնալ այդ ճանապարից։ Ինչու՞, որովհետեւ մենք որպես մարդկային էակներ ոյևէ մի ժամանակ Աստծո խոսքը պիտի կա ասելու, ով անմիտ մարդ, ես այսօր քո հոգին եմ առնելու, այդ քո գծած ճանապարհները ինչի համար է, չես կարող իրագործել։ Այդ քո ծրագրերը աբակայի համար ինչի համար են, ում համար են, ոչ մի բան չես կարող անել։ Միայն մի բան կարող ես ասել, եւ դա մեր եկեղեցին է սովորեցնում, ասում է, որ ամեն մի ծրագիր, որ մենք գծում ենք եւ մշակում ենք մեր կյանքի մեջ, առաջ պիտի ասենք, թող Աստուծո կամքը լինի այս ծրագրի մեջ։ Եվ նրա համար հայրմերի մեջ մեր Տերը Քրիստոս Մեզ սովորացրեց, ասեց, եղիցին գամքո, ես ամենե լավն ու բարին եմ ցանկանում ինձ համար, իմ ընտանիքի համար, իմ երեխեքի համար, եւ ամեն ինչ, որ գործում եմ, ի բարի է, բայց եթե բարի է, թող քո գամքը լինի, եւ եթե բարի չէ, նաեւ թող քո գամքը լինի։ Հետևաբար մենք ապրում ենք ճանապարհներ մշակելով, ճանապարհներ որտեգրելով, բայց այդ ճանապարհի գողքին մենք բարդինք մեր կյանքի մեջ նաև երկրորդ գետը մեր այսօրվան քարոզին միասին մեկ ուղությամբ քալեցնել։ Եվ դա ինչ է, ճշմարտությունը։ Մարդիկ ճանապարհներ ունեն, բայց չգիտեն այդ ճանապարհը ճշմարտություն է կամ ճշմարտություն չէ։ Եվ այդ ճանապարհը Եթե ճշմարտություն է, ուրեմն մեզ պիտի դանի թեպի մեր երրորդ գետը, որ ինչն է, գյան։ Իսկ եթե ճշմարտություն չէ, ուր պիտի դանի թեպի ոչ գյանք, թեպի հավիտենական գորուստ։ Լավ, ճշմարտությունները ինչ են։ Սա էլ շատ մի կարևոր գետ է, սիրելիներ, որ պատճառ եղավ, որ մարդկությունը այս վերջին թարում, մանավանդ վերջին 50-ից մինչև 100 տարի, որ մարդիկ մոլորվեն։ Ինչու գիտեք մոլորվում են, որովհետև ճանապարհը չգիտեն։ Գիտեն ճանապարհ, մի ճանապարհ գիտեն, որտեգրել են մի ճանապարհ, բայց չգիտեն ճշմարիտ ճանապարհը որ մեկն է, որ դանում է դեպի ուր, դանում է դեպի գյանք։ Եվ սա նախքան իր հոգևոր իմաստի մասին ցես խոսեմ, պիտի խոսեմ իր նյութական մասին։ Այսինքն այսօր մենք չգիտենք ճշմարտությունը որտեղ է։ Դեսեք, մենք այսօր Եվրոպայի մեջ, որ ապրում ենք, մեր երեխաները
Փառք Աստծո, որ մեր սերունդը մենք կարողացանք որոշ ձևով մեր երեխաներին ցույց տալ մի ճանապար, այնպես ինչպես որ մենք սովորեցինք մեր ծնողներից, եւ նրա համար է այսօր այստեղ ես մի քանի երիտասարդներ եմ տեսնում, այս երիտասարդները մի ձևով ճանապարը հասկացել են իրենց ծնողներից, եւ նրա համար մի ճանապար որդեգրել են եւ քայլում են մեզ հետ միասին։ Բայց մեծ մասամբ մեր երիտասարդությունը, մեր երեխաները մոլորված են, մոլորված են։ Ինչ ուզում եք ասեք, ասեք իմ դղան լավն է, իմ դղան չարություն չի անում, իմ դղաս քորձից դունակալիս, դունից քորձա քնում, չգիտեմ թբրոցա ուսանում եւ այլն, բայց մի մոլորություն կա, մոլորություն կա, եւ այդ մոլորությունը այսօր մենք սպիրկի մեջ, արևմուտքի մեջ բարդաթրված մի ճշմարտություն է մեր վրա։ Մենք մեր երեխաները գնում են դպրոց, մենք չգիտենք ում հետ են հանդիպում։ Եվ ում հետ որ հանդիպում են, արդյոք իրենց ցույց են տալիս ճշմարիտ ճանապարը, կամ ցույց են տալիս մի սխալ եւ մոլորյալ ճանապարը։ Սա իր նյութական իմաստն է։ Իսկ երկրորդ ճշմարտությունը, որ մարդիկ պնդրում են, կամ ավելի ճիշտ մարդիկ պետք է պնդրեն, այդ հոգևոր ճշմարիտ ճանապարհն է, եւ հոգևոր այն ճանապարհը, որ մարդուն դանում է դեպի ուր, դանում է դեպի կյանք։ Դեսեք այսօր ինչքան մարդիկ մոլորությունների մեջ են։ Ես չեմ ուզում ովևէ մեկ եկեղեցու մասին խոսել, չագերտյալ չեմ ուզում խոսել ովևէ մի աղանդի մասին, չեմ ուզում խոսել ովևէ մի անձի կամ գազմագերբության մասին, ես միայն մի բան եմ ուզում ասել այս ուղությամբ։ Քրիստոս ասում է՝ ճանաչեք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը պիտի փրկի ձեզ։ Լավ, ի՞նչ է ճշմարտությունը։ Մեկ ճշմարտություն կա։ Այդ ճշմարտությունը հոգևոր կյանքի մեջ Քրիստոսն է։ Ուրիշ ճշմարտություն չկա։ Ան որ ցեզ ասի Մուհամմեդն է, չեք հավատում։ Այն որ ասի Մուհամմեդն է, գասեք որ Մուհամմեդը քնում է դժոխ եւ իր հետեւորդները քնում են դժոխ։ Մեկ ճշմարտություն կա, մեկ դուր կա, որ դանում է դեպի հավիտենական կյանք, այդ ճանապարհը Քրիստոսն է։ Բայց պետք է զգուշ լինենք, որովհետև ամեն մարդ չի, որ ասում է Քրիստոս, ուրեմն ճանաչում է Քրիստոսը որպես ճշմարիտ ճանապարհ։ Ամեն մարդ չի, ինչքան մարդիկ կան, նույնիսկ ավետարանը մի բան է ասում Քրիստոսի խոսքերով, ասում է մարդիկ պիտի կան իմ անունով, որ հրաշքներ պիտի գործեն, այսինքն մեկ մերյալ կա այստեղ հերու, կամ մի հիվանդ կա, մարդիկ պիտի կան Քրիստոսի անունով եւ հրաշք պիտի անեն, այդ մերյալը հարություն պիտի առնի, կամ այդ հիվանդը պիտի բժշկվի, ասում է նրանց մի հետևեք։ Լավ դեր, մենք ում հետևենք։ Դուք հետևեք այն ուսուցումին, դուք հետևեք այն ճանապարհին, որ ես եմ ցույց տվել։ Դեր, բայց դու 2000 տարի առաջ ես ճանապարհը ասեցիր, հիմա դու ուր ես, որ մենք քեզանից իմանանք ճանապարհը ուր է։ Ասում է նրա համար, ես ձեզ դողեցի արաքյալներ, եւ այս արաքյալները իրենք ձեզ ցույց տվեցին ճանապարհը, ճշմարտությունը, որ պիտի առաջնորդի դեպի կյանք, եւ այս արաքյալներին ես օժդեցի Սուրբ Հոգիով, որպեսզի իրենք Սուրբ Հոգիով ամեն ինչը ձեզ համար քրի առնեն եւ ձեզ ավանդեն։ Լավ դեր, ուրեմն ի՞նչ։ Ուրեմն դուք պիտի նմանվեք արաքյալներին, եւ դուք պիտի ընտանաք արաքյալների ճանապարով, եւ նրա համար մեր եկեղեցին ի՞նչ է գոչվում։ Գոչվում է հայ արաքելական եկեղեցի։
Սիրելիներ, մենք ճանապարհները պետք չունենք մանկալու։ Մենք ունենք մեր ճանապարհը։ Եվ այն, որ ասում է, որ գիտեք ինչ, ձեր հայրերը, ձեր մայրերը բոլորը հետևել են հեթանոսության, մեզ գոչում են հեթանոս, չէ՞, աղանդավորներ ասում են, դուք հեթանոսության ենք հետևում, ինչի ենք հեթանոսության հետևում, որովհետև մոմ եք վարում, որովհետև խունգ ենք ձխում, որովհետև, աղբեր ջան, սպասի, դու ինչ ես ասում, նախ քեզ մի հարց տանք, այս ավետարանը, որ հիմա քո ցերքին մեջ է, դու կարող ես մեզ ասել, ով քեզ տվեց այս ավետարանը։ Մի հատ մտածի, մենք առաքելական ուղապար, ոչ թե հայ, առաքելական ուղապար եկեղեցի։ Այս ավետարանի մեջ գրվածները, այս հերթականությունը, որը սկսում է Մովսես, Եղիա, հետո գալիս է նոր գդագարան, Մատթեոս, Մարկոս, Ղուկաս, այս ով գազմեց և հանցնեց քեզ, ինչ պիտի ասես ինձ, պիտի ասես ինձ, Եհովայի վկաները, անհնար է, որովհետև այն ժամանակ Եհովայի վկաներ չկան, պիտի ասես փողոքականները, փողոքականներն էլ չկային, ինչ եղավ, 150 տարի է, ով առաքելական ուղապար եկեղեցին, լավ ես, եթե ունեմ ես իմ դունի մեջ, այն, որ ինձ ցույց տալիս է ճշմարի ճանապարհը, որ տանում է դեպի կյանք, ես ինչու համար կնամ հետևեմ կամ պնդրեմ մի ուրիշ ճանապարհ, որ չգիտեմ ինձ ուր է տանելու։ Եվ ողորմած մայրս մի խոսք էր ասում, քրդերենով մի խոսք էր, բայց ես տարկմանեմ հայերեն, որովհետև հիմա իմ միտքի եկավ, ասեց, որ այն աչքը, որ ուրիշների թրան են այում, թուրին են այում, ասում է փոշի նրանց գլխին, ինչու, որովհետև այն մարդը, որ իր դանը մեջ չի կարողանում գշտանալ, ուրիշի թուրերին նայելով, ուրիշի սեղաններին նայելով, դա գյանքում չի գշտանա, գուշտ մարդը այն մարդն է, որ իր դան մեջ կարողանում է բավարարվել և գուշտ լինել, ուրեմն, մենք սիրելիներ, եթե մանենք գալիս ճանապարհը մեկ է, Քրիստոս է, ճշմարտությունը մեկ է, Քրիստոս է, և երրորդ կետը, որու մասին պիտի խոսենք, գյանքը, եթե սկացի, որ հոգնեցիք, կարող եմ և չշահունակել, շահունակեմ երրորդ կետն է, երրորդ կետը գյանքն է, ինչն է գյանք, այսօր մեզանից յուրաքանչյուրը փորձում է լավ գյանք ունենա, նյութական, բարոյական և հոգևոր իմաստով։ Նյութականի մասին պետք չունեմ խոսելու ձեզ, որովհետև վստահ եմ բոլորդ էլ գիտեք, թե ինչպես գյանք պետք է ապրենք և լավագույնը գիտենք որն է։ Բարոյական, այդ պարոյականի մասին էլ շատ չխոսեմ, որովհետև բոլորս էլ գիտենք մենք պարոյապես ոնց պետք է լինենք, և մեզանից շատերը բոլորս փորձում ենք պարոյականով այդքան լավ երևել, բայց մեր ներսիտին պարոյականը ինչ է։ Ես երեկ մի հատ հետաքրքրական ֆիլմ էի նայում, մենք էլ ենք մեկ-մեկ ֆիլմեր նայում, այս ֆիլմը ուրեմն պատմում է մի CIA պաշտոնյայի մասին, որ այս պաշտոնյան այդքան վստահելի էր ամերիկյան այդ FBI, SEI մեջ և այլն, որ ինչ բարձր պաշտոնների է հասել։ Եվ այս մարդը հագարակ իր այս պաշտոնին, որ ունի, հագարակ իր նյութական, բարոյական, այս բոլոր իր ունեցվածքներին, մարդը ամեն առավոտ գնում էր եկեղեցի, իր աղոթքն էր անում, բադարակի էր մասնակցում, և հետո գնում էր իր գրասենյակը, որպես իր գործը շարունակի։ Եվ ֆիլմի ավարտին է հայտ գալիս, որ այս մարդու արդակին բարոյականը բոլորը գեղձ է։ Մարդը ելավ լրտես, այդ բոլոր ունեցած իր
գիտությունները համագարչային եւ այլն, ծախում էր ռուսներին, հրյաներին, չգիտեմ ում եւ այլն։ Բայց ի վերջո այդ մարդու իրականությունը մեջտեղ եկավ։ Այսինքն ինչ եմ ուզում ասել։ Դուք երբեք մի թադեք, դեսեք ավետարանը ինչի ասում, մի թադեք, որ չթադվեք։ Մենք մեզ համար շատ հեշտ է մարդկանց թադենք։ Բայց մենք տեսնում ենք մարդկանց աչքի մեջի փուշը, բայց չենք տեսնում մեր աչքի մեջի քերանը։ Ես հիմա գեցած այստեղ ձեր առջև խոսում եմ, դուք չգիտեք իմ արդա, իմ մեջը ինչ կա, դա միայն Աստված գիտի։ Ես էլ չգիտեմ ձեր մեջը ինչ կա, դա էլ միայն Աստված գիտի, բայց մենք միայն մեկ կարևոր բան պիտի իմանանք, որ մեր արդակին փարոյականը ինչքան զարդարենք, նաև պիտի փորձենք մեր ներքին փարոյականը զարդարել։ Եվ կյանքը պիտի ապրենք ոչ թե այնպես, ինչպես որ մենք ենք տեսնում ճիշտ, այլ պիտի տեսնենք, թե Աստված որ կյանքն է, որ ընդրում մեզ համար, և որն է ճշմարիտ կյանքը։ Եվ ի վերջո, վերջին գետն էլ ասեմ, էլ չեմ երկարի կյանքի վերաբերյալ, կյանքը, որ ունենք, երկու իմաստ ունի, կյանք կա այս աշխարհի վրա, և կյանք կա հանդերձյալ կյանքի մեջ։ Տեսեք, մենք ինչու ենք քրիստոնյա, մենք ինչու ենք հավատում։ Դուք այսօր ինչու համար եք եկել եկեղեցի։ Քեֆի համար եք եկել։ Ոչ, ձեր դները թողել եք, ձեր բարդականությունները թողել եք, եկել եք այստեղ, ուրեմն մի բան կա ձեր մեջ։ Այդ մի բանը ինչ է, որ ես ունեմ մի հոգի, և ես քիդակցում եմ, որ այդ հոգին պիտի կա այդ օրը, որ պիտի հանձնվի Տիրոջը։ Պիտի կա այդ օրը, սիրելիներ, որ Քրիստոս այսպես մի հատ սեղանի հետև գեցած պիտի լինի, ձեզ նյութական մի պատկեր դամ, և մեկ-մեկ մեզանից ներկայանալու ենք Քրիստոսի ադյանին առջև, և հաշիվ ենք դալու ամեն մի խոսքի և ամեն մի գործի համար։ Հետևաբար մենք քրիստոնյաներ ենք, որ և բահում ենք մեր քրիստոնեությունը և հավատում ենք, որովհետև գիտենք և հավատում ենք, որ այս կյանքից դուրս կա նաև մի այլ կյանք, կյանք է, որ հավիտենական է։ Հետևաբար մարդս, որովհետև ուզում է ապրել, մարդս, որովհետև չի ուզում մեռնել, ոչ թե չի ուզում մեռնել, այլ չի ուզում նույնիսկ մահվան մասին լսել, այս մարդու մեջի ցանկությունը հավիտենական ապրելու, հավիտենական կյանք ապրելու է, որ մեզ առաջնորդում է փնտրելու ճանապարհը, իմանալու ճշմարտությունը և ստանալու կյանքը։ Այս Սուրբ օրվա մեջ, սիրելիներ, մենք աղոթեցինք մեր շարականների մեջից, և նաև իմ ցանկությունն է ոչ թե միայն ձեզ համար, որովհետև ես վստահ եմ, դուք որոշ չափով ճանապարհը գտել եք, և նրա համար դուք այստեղ եք։ Իմ ցանկությունն է, որ քրիստոնյա ամբողջ աշխարհը և մեր բարակային, մեր ժողովուրդը, մեր հայ ժողովուրդը, գիտեք, մի խոսք կա, ասում է, ամեն մեկը իրա մերելի մասին է լացում, իրա մերելն է լացում, և մենք մեզ համար, մեզ հետաքրքրում է նաև մեր ժողովուրդը և մեր եկեղեցին։ Ես աղոթում եմ ձեզ հետ միասին, որ Քրիստոսը, որ ինքն է ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, թող քոնե իր առաջին քայլով մեզ յուրաքանչյուրիս, և մանավանդ նրանց, ովքեր հերու են, ոչ մի ճանապարհ չգիտեն, թող իրենց ցույց տա ճանապարհի սկիզբը, և օգնի, որ մարդկությունը ճանաչեն իրան որպես ճշմարտություն, և դա մեզ և ձեզ հավիտենական կյանք։ Ամեն։ Խնդրում եմ ոտքի կանգնենք, մի անգամ էլ Հայր մերը ասենք և արձակենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, բոլորս միասին, Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերգինս և հերգրի, ըզհաց մեր հանաբազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեկ,
թողունք մերոց պարդաբանած, և մի դանիրս մեզ իպործություն, այլ պրգյաս մեզ իչարեն, զիքոյ արքայություն, և զորություն, և պարգ Հավիդյանս Հավիդենից ամեն, օրկնյալ լինեք Սուրբ Հոգի շնորհքներով, երթակ խաղաղությամբ, և Դեր Հիսուս Քրիստոս ձեզ հետ լինի, ամեն։